Եթերում լրատվական թողարկումն է ժամի գլխավոր իրադարձություններով։ Երևանի ավականուն դիմադիչ Լույս Խմբակցյան ղեկավար Դավիթ Խաժակյանի տեղեկություններով այս պահին վերսկսվել են օպերայի հարակից տարածքում գործող սրճարանների ապամոնտաժումը։ Խաժակյանը մտահոգիչ է համարում, որ քաղաքային իշխանությունը ցանկանում է ապամոնտաժել միայն մի քանի սրճարան, մինչդեռ օպերայի տարածքում գործող այլ սրճարաններ քանդման ենթակա չեն։ Լույս Խմբակցյան ղեկավար Դավիթ Խաժակյանն Ազատության հետ զրույցում շեշտեց, տեղեկություններ կան, որ չեն ապամոնտաժվում որոշ ազդեցիկ մարդկանց պատկանող սրճարանները, որոնք սեզոնին կարող են գերշահույթներ ստանալ մյուս սրճարանների ապամոնտաժման հաշվին։ Իդեպ ըստ Խաժակյանի տեղեկություններ կան, որ այդ սրճարաններից մեկը պատկանում է գործարար Սամվել Ալեքսանյանին։ Քիչ առաջ կապվեցին, ասացին, որ 3 սրճարան սկսել են ապամոնտաժել, անակնկալ էր ինձ համար, որովհետև երեկվա քննարկումից հետո թեպետ վերջնական վերջնահանգում չկար, բայց տպավորությունը այնպիսին էր, որ շտապողականություն այլևս չի ցուցաբերվի, իսկ շտապողականությունը այստեղ ոչ թե այն էր, որ ժամանակին ծանուցվել են եւ դա բավարար է, այլ որ սկսել էին ապամոնտաժման աշխատանքները եւ դրա մասին աշխատողները կամ սեփականատերերը իմացել էին, երբ արդեն այդ ապամոնտաժման տեխնիկան բերվել էր Ազատության։ Բայց չէ որ ժամանակ տրվել էր, 1 ամիս ժամանակը տրվել էր, ինչպես որ նշում էր վարչական շրջանի ղեկավար Վիկտոր Նացականյանը։ Ես որոշակի վերապահումով այդ ծանուցմանը կմոտենամ, որովհետև եթե այդ ծանուցումը կարդայի կտեսնեիք, որ գրված է, որ քաղաքացիներին ծանուցում են, որպեսզի իրենք հրաժարվեն իրենց պայմանագրերից։ Քաղաքացիներն էլ չեն հրաժարվել պայմանագրերից, հիմա ինչ որ կերպ դա լուծարել են, այսինքն դա ուղղակի ծանուցում չէր, որ գալու ենք եւ ապամոնտաժ ենք, այլ ծանուցում էր, որ դուք ինքնակամ դուրս եկեք, բնականաբար տնտեսվարողներն էլ ինքնակամ դուրս չէին գա, բայց եւ մյուս կողմից խոսքը գնում է նրա մասին, որ ապամոնտաժման աշխատանքները սկսեցին առանց տեղյակ պահելու, պատկերացրեք դուք ունեք ինչ-որ մի այդպիսի կառույց եւ սկսում են պատահաբար գալ եւ քանդել։ Շատ լավ, պարոն Խաժակյան, Լույս Խմբակցության դիրքորոշումը այս հարցում ինչպիսին է, դուք կողմնակից եք, որ իսկապես այդ բետոնե շինությունները, սրճարանները ապամոնտաժվեն, լինի կանաչ խոտածածկ տարածք, հաշվի առնելով նաև, որ դրանք աղավաղում են օպերայի պատմամշակութային այդ հուշարձանի տարածքը ընդհանրապես։ Դուք կիսում եք քաղաքային իշխանության այս մոտեցումը։ Մենք միանշանակորեն կարծում ենք, որ մայրաքաղաքի կենտրոնը գերհագեցված լինելով պետք է հնարավորություն ունենա կանաչապատվելու հաճախ, ինչպես նաև այս դեպքում հնարավոր չէ դա իրականացնել լրացուցիչ կանաչ գոտի ավելացնելով եւ պետք է եղած բետոնային հատվածը քանդել եւ տեղը կանաչապատել եւ այս առումով մենք միանշանակորեն կարծում ենք, որ այգիներում, պուրակներում տեղակայված սրճարանները բացառապես իրավական գործընթացով պետք է դուրս բերվեն եւ տարածքները կանաչապատվեն, բայց այս դեպքի հետ կապված կոնկրետ մենք ունենք բազմաթիվ հարցադրումներ եւ վերապահումներ, որոնց կարծում ենք, որ քաղաքապետարանը պետք է պատասխանի, որովհետեւ այդ հարցադրումները կարծում եմ նաեւ հանրությանն են հետաքրքրում։ Ինչ հարցադրումներ են ի վերջո, ինչպես վարչական շրջանի կենտրոն վարչական շրջանի ղեկավարն ասաց, դրանք ինքնակամ կառույցներ են եւ պարզ չի թե ում կողմից ինչ ձևով են թույլտվություններ տրվել, որպեսզի շինարարություն իրականացվի եւ արդյոք չեք կարծում, որ ապամոնտաժումից բացի նաեւ պետք է հետաքննություն սկսվի պարզելու համար, թե ի վերջո ում որոշմամբ են այդ առ այսօր այդ ապօրինի շինությունները գործում իբրև սրճարաններ։ Միանշանակ այդ հնարավորությունը քաղաքապետարանը ունի, կարող էր վաղուց այդ ներքին քննությունը գոնե սկսել, պարզել թե ինչ փաստաթղթերի, ինչ հիմքերով է այն տրվել պայմանագրից բացի, բայց ինձ օրինակ այլ հարց է հետաքրքրում։ Եթե դիտարկենք օպերայի շրջակայքը, գիտենք, որ այն սրճարանները, որոնք ապամոնտաժվում, դրանցից բացի կան այլ սրճարաններ եւ ավելի խոշոր եւ ավելի փոքր եւ անհասկանալի է քաղաքապետարանի մոտեցումը վերջիններիս նկատմամբ, որովհետեւ այնտեղ մի քանի սրճարաններ կան, որոնք հայտնի անձանց հետ են կապվում, որոնք օրինակ չեն մտնում այս ապամոնտաժման ծրագրի մեջ, նրանք չեն ծանուցվել, որ ապամոնտաժվելու է եւ քաղաքապետարանն էլ ասում է, որ դա առայժմ չի արվելու, այսպես փուլային է իրականացվում։ Ինչ հայտնի անձանց մասին է խոսքը։ Որքան տեղյակ եմ, ասացին, որ Սամվել Ալեքսանյանին է պատկանում սրճարաններից մեկը թե երկուսը։ Այնտեղ աջ անկյունում մնում է մեկը Սանտրոպեն, մյուսը Ռիչը։
Սրանց որ չափով են անդրադառնալու չգիտեմ, բայց այն օղակը, որով ցույց էին տալիս, թե որ մասն է ապամոնտաժվելու, սրանց էական մասը չի մտնում։ Եվ հետեւաբար ստացվում է, որ քանդվում է այսպես կոչված առաջին գիծը, մնացածը մնում են եւ բնականաբար մնացածն էլ այն հարցադրումով, որով սկսեցիք, թե ինչ հիմքով են նրանք ստացել, նույնպիսի կասկածելի հիմքերով առերևույթ կարող են ստացած լինել նաեւ մյուսները։ Եվ վերաբերմունք այս ընտրողաբարության ինձ համար անհասկանալի է։ Օղակաձև այգին եւս սրճարաններով հագեցած է, մանկական երկաթուղի այգին եւս հագեցած է, ընդ որում հիմա մենք խոսում ենք այն տարածքների մասին, որոնք տրված են վարձավճարներով կամ այգիներ, որոնք գուցե անհատույց են տրված, եւ չենք հասկանում, թե ինչու է քաղաքապետարանը սկսում կոնկրետ այս օղակից, որտեղ վարձավճարները համեմատած մյուս այգիներում եղած վարձավճարների թե ինչու են այդ ես բարձրաձայնում եմ հարցադրումները, որովհետև քաղաքապետարանը շարունակաբար դրա պատասխանը չի տալիս։ Ասում են, որ սա առաջին փուլն է, բայց գիտեք, հավասարությունը ենթադրում է ասել, թե երբ է լինելու երկրորդ փուլը։ Ես չեմ հակառակվում այս որոշման անհրաժեշտությանը, բայց ժամկետների առումով, մոտեցման առումով ես առնվազն բարձրաձայնում եմ հարցադրումներ, որոնք նաև արդարացիորեն բարձրացնում են տնտեսվարողները։ Եվ այժմ փորձենք ուղիղ կապ հաստատել օպերայի հարակից տարածքում սրճարանների ապամոնտաժման գործընթացին հետևող իմ գործընկերոջ հետ։ Ռոբերտ, դու ուղիղ եթերում ես, ինչ է կատարվում, արդյոք իրավիճակը լարված է եւ այս անգամ աշխատակիցները չեն փորձում խոչընդոտել ապամոնտաժման աշխատանքներին։ Ողջույն Ռուզաննա, այո, այստեղ իրավիճակը կրկին լարվեց։ Ապամոնտաժման աշխատանքներն իրականացնողները արդեն ծանր տեխնիկա են բերել, իսկ սրճարանների աշխատակիցները այսպես իրենց գցելով այդ տեխնիկայի առջև փորձում են խանգարել այդ աշխատանքներին, այստեղ են նաև Երևանի ավագանուր Լույս Խմբակցության անդամ Անի Խաչատրյանը, նա նույնպես քիչ առաջ փորձում էր խոչընդոտել աշխատանքներին, բայց կարծես այժմ մթնոլորտը հանդարտվել է, պարզաբանումներ են տեղի ունենում, փորձում են բանակցությունների միջոցով որևէ հայտարարի գալ, Սուզաննա։ Շնորհակալություն Ռոբերտ, ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին, որ այս պահին օպերայի շրջակա տարածքում վերսկսվել են սրճարանների ապամոնտաժման աշխատանքները, մեր նկարահանող խումբը քիչ հետո դեպքի վայր կհասնի եւ մենք ուղիղ միացմամբ կհետևենք այդ ընթացքին, իսկ այժմ շարունակում ենք թողարկումը։ Պաշտոնական Արցախը ողջունում է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի այն մոտեցումը, որ Հայաստանը չի կարող բանակցել Ղարաբաղի անունից։ Արցախի արտգործնախարար Մասի Իսմայելյանը Փաշինյանի այդ դիրքորոշումը կառուցողական եւ ճիշտ է որակել։ Իսմայելյանը շեշտել է, ոչ միայն Ղարաբաղը պետք է վերադառնա բանակցային սեղան, այլև պետք է հրաժարվել խնդրի կարգավորման հնացած սկզբունքներից եւ անհրաժեշտ են նոր իրատեսական առաջարկներ։ Նախկին իշխանություններից բարձրաձայնումներ են հնչում, որ Նիկոլ Փաշինյանի նախաձեռնությանը Ղարաբաղին բանակցային սեղանի շուրջ վերադարձնելու կարող է բանակցային գործող ընթացակարգը խարխլել եւ վտանգներ է ներառում իր մեջ։ Արցախում այսպիսի մտահոգություններ ունեն, կիսում են այս մտահոգությունները։ Չեմ կարծում, որ նման զարգացում կլինի, որովհետեւ Հայաստանի նոր իշխանությունները իմ կարծիքով կառուցողական մոտեցում են ցուցաբերում, իրենք ասում են, որ շարունակելու են մասնակցել բանակցություններին, ավելի շուտ այդ հանդիպումներին, որովհետև լիարժեք չեն կարող այդ բանակցությունները լինել առանց Արցախի մասնակցության։ Եվ դա խոսում է նրա մասին, որ Հայաստանը ոչ թե նախապայման է դնում Արցախի մասնակցությունը, այլ ասում է, որ իրենք խոսելու են Հայաստանի Հանրապետության անունից։ Այսինքն կարծում եմ, որ սա ճիշտ մոտեցում է, կառուցողական է եւ չի կարող նման մեղադրանքները կարծում եմ ներքին քաղաքական այդ շարժումների դաշտից են։ Մեր վերաբերմունքը իհարկե այնպիսին է, որ
պետք է մենք արդեն ժամանակն է հրաժարվել հնացած սկզբունքներից եւ պետք են նոր իրատեսական առաջարկներ եւ նաեւ ձևաչափի վերականգնման հետ կապված մենք կարող ենք ակնկալել որևէ առաջընթաց, բայց եթե մնան հնացած սկզբունքները եւ Արցախը չմասնակցի, որևէ առաջընթաց մենք չենք կարող արձանագրել այս բանակցություններին։ Նկատում եք ասելով հրաժարվել սկզբունքներից, մադրիդյան սկզբունքների մասին է խոսքը։ Ես ասում եմ, որ այդ սկզբունքները եւ ընդհանրապես այս վերջի 27 տարիների ընթացքում տարբեր որ առաջարկներ եղել են եւ որոնք սեղանին են, դրանք հնացած են, պետք է վերանայվել։ Իդեպ երեկ Արցախի արտգործնախարարը հանդիպել է ԵԱԿ-գործող նախագահ Միրասլավ Լայչակին։ Հանդիպման ընթացքում Մաս Իսմայելյանն ընդգծել է, որ խաղաղ գործընթացի բարեհաջող առաջ մղման լավագույն միջոցը 1994-ին ԵԱՀԿ Բուդապեշտի գագաթնաժողովի որոշմամբ ամրագրված եռակողմ ձևաչափով բանակցությունների վերականգնումն է։ Մաս Իսմայելյանը ափսոսանք է հայտնել, որ հետագա տարիներին տեղի է ունեցել նահանջ այդ որոշումից ընդունված կոնսենսուսի հիման վրա։ Եռակողմ բանակցությունների վերականգնման անհրաժեշտությունից բացի Մաս Իսմայելյանը կարևորել է նաև նոր գաղափարների մշակումը խաղաղ գործընթացում իրական առաջընթացի հասնելու համար։ Եվ տեղեկացնենք, որ դատարանը այսօր շարունակում է քննել սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի կալանքը ևս 2 ամսով երկարաձգելու հատուկ քննչական ծառայության միջնորդությունը։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական խումբը կալանքը երկարաձգելու միջնորդությունը անհիմն է համարում։ Հիշեցնենք, Քոչարյանը կալանքի տակ է գտնվում անցած տարվա դեկտեմբերից։ Եվ մեր միջազգային անդրադարձ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի նախընտրական շտաբի նախկին ղեկավար Մանաֆորտը դատապարտվել է 3.5 տարվա ազատազրկման Ուկրաինայի նախկին նախագահ Վիկտոր Յանուկովիչի համար ապօրինի լոբինգ անելու համար։ Ուշագրավ է, որ անցած շաբաթ Մանաֆորտն արդեն դատապարտվել էր 4 տարվա ազատազրկման փողերի լվացման մեղադրանքով։ Վաշինգտոնի դատարանը ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի նախընտրական շտաբի նախկին ղեկավար Փոլ Մանաֆորտին 3 դատապարտել է 3.5 տարվա ազատազրկման։ Մանաֆորտը մեղավոր է ճանաչվել Միացյալ Նահանգների դեմ դավադրության եւ Ուկրաինայի նախկին նախագահ Վիկտոր Յանուկովիչի շահերի ապօրինի լոբինգ կազմակերպելու համար։ Մանաֆորտին մեղավոր են ճանաչել նաեւ ԱՄՆ հատուկ դատախազ Ռոբերտ Մյուլերին կեղծ ցուցմունքներ, ինչպես նաեւ ԱՄՆ նախագահի ընտրություններին Ռուսաստանի միջամտության գործով վկաներին ահաբեկելու մեջ։ Դատավարության ժամանակ Թրամփի նախկին թիմակիցը ներողություն է խնդրել դատարանից իր գործողությունների համար։ Անցած շաբաթ, հիշեցնեմ, Վիրջինիա նահանգի դատարանը Մանաֆորտին դատապարտել էր մոտ 4 տարվա ազատազրկման Ուկրաինայում քաղաքական խորհրդատու աշխատելու տարիներին ֆինանսական եւ հարկային հանցագործությունների համար։ Այսպիսով հատուկ դատախազ Ռոբերտ Մյուլերի հետաքննության արդյունքում հայտնաբերվել են ապօրինի եկամուտների սխեմաներ։ Մանաֆորտը մեղավոր է ճանաչվել եւ ընդհանուր առմամբ դատապարտվել է 7.5 տարվա ազատազրկման։ Հատուկ դատախազ Մյուլերի խումբը պնդում է, որ Մանաֆորտը մի շարք ֆինանսական չարաշահումներ է թույլ տվել առնվազն $30 միլիոն լվացում, ինչպես նաև Վիկտոր Յանուկովիչի համար տարվող աշխատանքների ընթացքում չի հետևել ամերիկյան օրենսդրության պահանջներին եւ չի գրանցվել որպես օտարերկրյա գործակալ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփն ի պաշտոնե կարող է ներում շնորհել իր նախկին թիմակցին, սակայն Սպիտակ տունը հայտնել է, որ նախագահ Թրամփը այս հարցով իր որոշման մասին կհայտարարի, երբ պատրաստ լինի։ Եվ ինչպես արդեն նշեցինք, Երևանի ավականուն դիմադիր Լուիս Խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանի փոխանցմամբ այս պահին վերսկսվել են օպերայի հարակից տարածքում գործող սրճարանների ապամոնտաժումը։ Խաժակյանը մտահոգիչ է համարում, որ քաղաքային իշխանությունը ցանկանում է ապամոնտաժել միայն մի քանի սրճարան, մինչդեռ օպերայի տարածքում գործող այլ սրճարաններ քանդման ենթակա չեն։ Լուիս Խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանն Ազատության հետ զրույցում շեշտեց, տեղեկություններ կան, որ չեն ապամոնտաժվելու որոշ ազդեցիկ մարդկանց պատկանող սրճարանները, որոնք սեզոնին կարող են գերշահույթներ ստանալ, մյուս սրճարանների ապամոնտաժման հաշվին։ Իդեպ ըստ Խաժակյանի տեղեկություններ կան, որ այդ սրճարաններից մեկը պատկանում է գործարար Սամվել Ալեքսանյանին։ Այժմ ձեզ առաջարկում եմ դիտել հարցազրույցը, իսկ քիչ հետո մենք ուղիղ միացմամբ կտեղափոխվենք օպերայի տարածք, որտեղ հենց այս պահին շարունակվում են սրճարանների ապամոնտաժման աշխատանքները։